Շնորհակալ եմ շատ ազգային ժողովի մեծարգու նախագահ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի ներկաներ, ես խոսելով 2023 թվականի պետական բյուջեի նախագծի առիթով կուզեի ավելի լայն շրջանակի անդրադառնալ հարցերի և տնտեսությանը վերաբերվող և տնտեսությանը մասամբ վերաբերվող և տնտեսությանը չվերաբերվող և կուզեի սկսել խոսքս նրանով արձանագրումով, որ այսօր Հայաստանի Հանրապետության տնտեսությունը ըստ էության բում է ապրում։ Դուք տեղյակ եք, որ հունվար սեպտեմբերի տվյալներով տնտեսական ակտիվության ցուցանիշը կազմել է 14.1%, սա իհարկե չափազանց կարևոր ցուցանիշ է և կարևոր է արձանագրել, որ այս տեմպը մեզ տալիս է հնարավորություն, որպեսզի 2022 թվականի արդյունքներով մենք ըստ էության հաղթահարված համարենք 2020 թվականին համավարակի և պատերազմի հետևանքով առաջացած զուտ տնտեսական դժվարությունները և վերականգնենք մեր տնտեսական զարգացման տեմպը, ինչը չափազանց կարևոր է։ Այսինքն ըստ էության մենք զուտ միայն տնտեսության առումով այս տարի հնարավորություն ունենք և կիրացնենք այդ հնարավորությունը, պատկերավոր ասած վերադառնալ 2019 թվականի տեմպին արդեն 4 տարվա կտրվածքով 2018-ից 2022 թվականի արդյունքներով։ Շատ կարևոր է նաև գնահատել այս տնտեսական ցուցանիշը, այս տնտեսական դինամիկան, որովհետև առիթ ունեցել եմ ասելու, որ իհարկե ոմանք քաղաքական, ոմանք ոչ քաղաքական նկատառումներով, բայց այնուամենայնիվ ասում են, որ ինչ կապ ունի կառավարությունը այս տնտեսական աճի և այս տնտեսական հաջողության հետ։ Սա կարևոր հարց է և այս հարցին պետք է անդրադառնալ։ Ընդհանրապես կարծում եմ կառավարությունների մեծագույն դերակատարումը հետևյալն է, որպեսզի տնտեսությունը մաքսիմալ, երկիրը մաքսիմալ պատրաստ լինի դիմակայել տնտեսական դժվարություններին, և երկրորդը օգտվել տնտեսական աճի այն հնարավորություններից, որոնք կարող են ստեղծվել։ Կոնցեպտուալ առումով 2018 թվականից մեր մոտեցումը տնտեսությանը եղել է հետևյալը, որ պետք է կառավարությունը հնարավորինս քիչ միջամտի տնտեսական հարաբերություններին, այլ ավելի շատ զբաղված լինի տնտեսական հնարավորությունների ստեղծման հարցերով և տնտեսական պրոբլեմների հաղթահարումներով։ Եվ այս առումով ես կարծում եմ, որ այսօր մենք ինչ-որ առումով քաղում ենք պտուղները մենաշնորների հաղթահարման մեր քաղաքականության, օլիգարխիայի վերացման մեր քաղաքականության, օրենքի առաջ բոլորի հավասարությունը ապահովելուն ուղված մեր քաղաքականության և համակարգային կոռուպցիայի հաղթահարման։ Ըստ էության հենց սա է կառավարության անելիքը եղել և հրճակված անելիքը, և մենք հենց այդպես էլ ընկալել ենք, որ տնտեսական աճի հիմքում պետք է դրվեն քաղաքական այս հենասյուները, այս հիմքերը, որոնք մեր կարծիքով սկսել են աշխատել, և պիտի արձանագրեմ նաև, որ այս տարի շատ կարևոր մի իրադարձություն է տեղի ունեցել Հայաստանի տնտեսական իմիջի կերպարի առումով, որովհետև Հայաստանը տնտեսական ազատության ինդեքսում 100 երկրների շարքում զբաղեցրել է 11-րդ տեղը ըստ էության անգամներով բարելավելով իր իրավիճակը։ Ուզում եմ այս առումով շատ կարևոր շեշտադրում անել, երբ այս ցուցանիշը հրապարակվեց, մեր շատ ընդդիմախոսներ մեղմ ասած խորհրդավոր ժպտում էին և քմծիծաղ էին տալիս, ինչու էին նրանք այդպես վարվում, որովհետև նրանք ասում էին, որ Հայաստանը 11-րդ տեղ է զբաղեցնում աշխարհում և առաջընթաց է ապրել ընդամենը այն պատճառով, որ իրականում շատ երկրների ցուցանիշները տնտեսական ազատության
COVID-ի համավարակի վատ կառավարման պայմաններում ուղղակի գահավիժել են, անկում են ապրել։ Ահա, ուրեմն, ստացվում է, որ մեզնից ավելի շատ ավելի զարգացած երկրներ այնքան վատ են կառավարել COVID-ի համավարակը, որ իրենց տնտեսական վարկանիշը և իրենց տնտեսական միջավայրը կամ փլուզվել է, կամ գահավիժել է։ Սա այս արձանագրումը, որ մենք տնտեսական ազատության ցուցանիշներում այդպիսի մեծ պրոգրես ունեցել ենք, որովհետև մեզնից շատ ավելի զարգացած և լավ տնտեսական միջավայր ունեցող երկրներում տնտեսական միջավայրը վատացել է COVID-ի պատճառով, սա ավելի կարևոր արձանագրում է, քան ուղղակի 11-րդ տեղում լինելը, որովհետև ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ մենք COVID-ի համավարակը այնքան լավ ենք կառավարել, որ ի տարբերություն շատ զարգացած երկրների մեր արդյունքները չեն գահավիժել, այլ ընդհակառակը մենք լրջագույն պրոգրես ենք ապահովել տնտեսության զարգացման կամ կառավարման առումով։ Եվ ընդհանրապես կարծում եմ, որ մենք բոլորս հիշում ենք, որ հենց 2020 թվականին շատ շատերը մեզ անարգանքի հիսունին էին գամում COVID-ի համավարակի և ընդհանրապես իբր վատ կառավարման պատճառով։ Մեզ երկու մաս էին բաժանված, մասը ասում էր Ա, COVID-ի համավարակը այնքան վատ է կառավարվում և ընդհանրապես կառավարման որակը այնքան ցածր է, որ նույնիսկ աղետալի գնահատականներ են տալիս, բայց կարծում եմ, որ ահա այս պատմությամբ նաև այս թեման փակվեց և հասցեագրվեց և ստացավ իր գնահատականը։ Հաջորդ կարևորագույն հանգամանքը, որ այս համատեքստում ուզում եմ ընդգծել, հետևյալն է, արդեն առիթ եմ ունեցել ասելու, որ մենք Հայաստանում գրանցված աշխատատեղերի նոր ռեկորդ ունենք հոկտեմբեր ամսվա տվյալներով և Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունի 691,000 գրանցված և վճարվող աշխատատեղ։ Խոսքը այն աշխատատեղերի մասին է, որտեղ մենք գիտենք կոնկրետ մարդիկ անուն ազգանունով աշխատում են, աշխատավարձ են ստանում և որ կարևոր է, վճարում են եկամտային հարկ։ Եվ եթե այս ցուցանիշը մենք արձանագրենք, պիտի ասենք, որ 2018 թվականի մայիսի համեմատ, դա Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի Թավշյա ժողովրդական հեղափոխության ամիսն է, 2022 թվականի հոկտեմբերին աշխատատեղերի թիվը ավել է 143,000-ով, իսկ 2018 թվականի սեպտեմբերի համեմատ, հոկտեմբերին մենք սեպտեմբերի ցուցանիշն ենք արձանագրում, իսկ 22-ի սեպտեմբերը 2018 թվականի սեպտեմբերի համեմատ աշխատատեղերի թիվը ավել է 108,000-ով։ Հիմա այնի նույն հարցը, արդյոք կառավարությունը ինչ-որ բան արել է նոր այս աշխատատեղերի ի հայտ գալու համար։ Պիտի արձանագրենք, որ այո, և այն տնտեսական քաղաքականությունը պիտի ընդգծեմ, որի մասին արդեն ասացի, հնարավորությունների ստեղծումը, այդ թվում նաև պայքարը ստվերի դեմ և իհարկե եկամտային հարկի այն բարեփոխումները, որը բոլորիս հայտնի է։ Եվ ճիշտ է, շատ դեպքերում մենք խուսափում ենք նման ձևակերպումներից, ինչ-որտեղ նաև համեստություն ենք անում, բայց աշխարհի բոլոր երկրներում, որևէ երկրում սրա մասին, այս իրավիճակի մասին ասում են հետևյալ կերպ, այսինքն եթե մենք այսպես ասած որոշ վերապահումներ չանեինք, սովորական վիճակում որևէ երկրում հարցը կձևակերպվեր կամ իրավիճակը կներկարագրվեր հետևյալ կերպ. 4 տարի 4 ամսվա ընթացքում կառավարությունը ստեղծել է 143,000 նոր աշխատատեղ։ Հիմա մենք անընդհատ ասում ենք, որ մեթոդաբանությունը հայտնի չէ, չգիտենք ինչքան է նոր ստեղծվել, ինչքան է ստվերից դուրս եկել,
Բայց եթե նույնիսկ ստվերից դուրս է եկել, այդ աշխատատեղը գոյություն չի ունեցել։ Այսինքն ստեղծված չի եղել այդ աշխատատեղը, որտեղ աշխատատեղ նշանակում է այն, ինչ որ գործում է մեր օրենսդրության սահմաններում եւ տրամաբանությամբ։ Եվ հետեւաբար մենք պետք է արձանագրենք, որ կառավարությունը 4 տարի 4 ամսվա ընթացքում Հայաստանի Հանրապետությունում ստեղծել է 143,000 նոր աշխատատեղ։ Սա պարզապես ուրիշ անուն չունի եւ այսպես ասում են բոլոր նորմալ քաղաքակիրթ երկրներում։ Եվ պիտի ասեմ նաեւ, որ այն բացառիկ փոփոխությունները, որոնք տեղի են ունեցել կառավարություն, տնտեսություն հարաբերություններում, նույնպես այն անկյունաքարային նշանակություն ունեն։ Ես խոսեցի եկամտային հարկի բարեփոխումների մասին, ընդ որում ես համարում եմ, որ դա մեր կառավարության անկյունաքարային բարեփոխումներից է, որը նաև հոգեբանական շատ կարևոր ազդեցություն է ունեցել, բայց նաև ուզում եմ հետևյալը ասեմ, որ մենք այդ հարկերը ոչ միայն հավաքում ենք, մենք այդ հարկերը նաև վերադարձնում ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Եվ այս առումով կարծում եմ տպավորիչ է եկամտային հարկի վերադարձի ցուցանիշը, որ մենք այսօր ունենք։ 2018 թվականին կառավարությունը քաղաքացիներին վերադարձրել է 4.7 միլիարդ դրամ եկամտային հարկ, իհարկե գիտեք մի շարք հոդվածներով այդ վերադարձը տեղի ունենում, որոնցից ամենակարևորը հիպոթեկային վարկի ֆինանսավորումն է, այսինքն մարդիկ Հայաստանի Հանրապետությունում բնակարան են ձեռք բերում, եւ այս թիվը պետք է ընկալեն։ Այդպես առիթ ունեցել եմ ասելու, որ այս ծրագրի շահառուները հիմա 25,000-ի, եթե նույնիսկ ոչ ավել։ Ուրեմն 2018 թվականին վերադարձվել է 4.7 միլիարդ դրամ եկամտար, 2021 թվականին 32.7 միլիարդ դրամ, աճը 595%։ Այսինքն եկամտային հարկի այս փոփոխությունների առումով շատ կարևոր եմ համարում նաև սոցիալական ազդեցությունը, որովհետև նախկինում կանոնը այդ է եղել, մարդիկ շատ դեպքերում, այսպես ասած, սև աշխատատեղ, սև աշխատավարձ, որը նրանց հնարավորություն չի տվել օգտվել այն սոցիալական առավելություններից, հնարավորություններից, որոնք ընդհանրապես գոյություն ունեն։ Իսկ 2022 թվականի 10 ամսում արդեն վերադարձրել ենք 41.1 միլիարդ դրամ եկամտային հարկ։ 2018-ի նկատմամբ 10 անգամ աճ ենք արձանագրել։ Իհարկե այստեղ նաև մեր որոշակի վերապահումներ կան, որ բյուջեի համար ըստ էության ծախս է առաջանում, որը անվերահսկելի է, բայց մյուս կողմից ես ուզում եմ ընդգծել, որ մենք չունենք մեթոդաբանություն էլի հաշվարկելու, թե եկամտային հարկի այս ծախսը ինչքան տնտեսական օգուտ եւ ինչքան տնտեսական աճ է բերում, որովհետեւ այսօր տեսեք, մենք շինարարության ոլորտում 14% աճ ունենք, ընդ որում 21 թվականի համար, եթե այս ցուցանիշը համատենք 18 թվականի հետ, աճը էականորեն կարող է շատ ավելի լինել։ Այսինքն մենք պետք է հաշվարկենք, որ այստեղ այդ վերադարձված գումարը ինքնաբերաբար վերադառնում է տնտեսություն։ Եվ նաև խոսելով այդ բարեփոխումների մասին, ես հիշում եմ, որ ամեն անգամ բյուջեի նախագծի քննարկման ժամանակ այս թեմայի վրա կանգ եմ առնում, եւ դա կարեւոր եմ համարում արձանագրել, որ չնայած այն բանի, որ մենք 2018 թվականի եկամտային հարկը, որը այն ժամանակ 3 աստիճան ուներ 36%, 28% եւ 23%, նախ մենք համահարթ դարձնենք եկամտային հարկը 2021 թվականին, այդ հարկը 22% է, 19 թվականին 23 էր, հետո դարձավ 22, 22 թվականին 21% է, 23 թվականից լինելու է 20%։ Չնայած ասենք 18 թվականին մենք ունեցել ենք 23-28, ընդհուպ 36% եկամտային հարկ, 2021 թվականին 18 թվականի համեմատ ավել ենք հավաքագրել 124.5 միլիարդով ավելի եկամտային հարկ։
Սա շատ կարևոր ցուցանիշ է նաև հոգեբանական առումով ցույց տալով, թե ինչպես կարելի է հարկային դրույքաչափը իջեցնելով ավելի շատ հարկեր հավաքել։ Եվ սա հանրության հետ, այսպես ասած, երկխոսության եւ աշխատանքի շատ կարևոր օրինակ է։ Այս առումով էական եմ համարում ավելացված արժեքի հարկի վերադարձի այն ցուցանիշները եւ համակարգը, որը մենք ստեղծել ենք։ Այս համակարգը ստեղծության Հայաստանի Հանրապետությունում շատ երկար ժամանակ գոյություն ունի, բայց մենք էական փոփոխություններ ենք մտցրել այն առումով, որ նախ մենք հին պարտքերն ենք մարել ավելացված արժեքի հարկի, նաեւ ի տարբերություն նախկինի համակարգը գործդարանում դարձրել ենք ինքնաշխատ, այսինքն ըստ էության պաշտոնյաների կամքից շատ բան կախված չի այստեղ, եւ հաջորդը ի տարբերություն 2010 թվականի, երբ որ 6 ամիսը մեկ էր հաշվարկվում վերադարձվող ավելացված արժեքի հարկը, մենք հետո այն դարձրեցինք 3 ամիս, իսկ հիմա դա արվում է ամենամյա կտրվածքով։ Եվ եկեք տեսնենք, թե ինչ արդյունքներ ունենք։ 2018 թվականին գործարաններին վերադարձվել է 88 միլիարդ դրամ ավելացված արժեքի հարկ, 2021 թվականին 148 միլիարդ, իսկ 2022 թվականի 10 ամսում վերադարձվել է 171 միլիարդ դրամ։ Այս կիսատ տարվա ցուցանիշը, այսինքն տարին դեռ չի ավարտվել, 2018-ի համարյա կրկնապատիկն է։ Եվ սա նույնպես այն գործոններից է, որը աներկբա դեր ունի տնտեսական աճի և ակտիվության մեջ, որովհետև նաև ներդրողների համար շատ կարևոր ցուցանիշ է, որ ինքը ներդրում անելու, աշխատելու հետո ավելացված արժեքի հարկը կստանա, թե չի ստանա ընդհանրապես, որովհետև ես ուզում եմ հիշեցնել, որ մենք 2019 թվականին վերադարձրել ենք մարդկանց ավելացված արժեքի հարկ, որոնք նրանք պիտի ստանային, ասենք 2013 թվականին, 2008 թվականին, 2001 թվականին, բայց շատ կարևոր ցուցանիշ է, ցանկացած տնտեսվարողի համար ինքը ավելացված արժեքի հարկը հետ կստանա, թե չէ, եւ եթե հետ կստանա, ինչքան ժամանակում, որովհետեւ դա ըստ էության իրեն պատկանող փողն է, որը գործարքների արդյունքում հայտնվում է կառավարության տիրապետության ներքո ըստ էության ժամանակավոր։ Եվ հիմա մարդիկ գիտեն, որ կարող են այդ հարկը հետ ստանալ 1 ամսվա ընթացքում առանց բյուրոկրատական քաշքշուկների։ Հիմա գործնականում ինքնաշխատ է այդ համակարգը։ Ես ուզում եմ նաև ընդգծել, որ մենք մի քանի շատ կարևոր հիշվող և սկզբունքային նշանակության խոստումներ ենք տվել հեղափոխության ժամանակ։ Մենք խոստացել էինք ես անձամբ, որ մի քանի ամսվա ընթացքում, 1-2 տարվա ընթացքում բյուջեի եկամուտները կավելացնենք 35-40%-ով։ Իհարկե այս ձևով այդ խոստումը լիարժեք կատարվել է, բայց ես ուզում եմ մենք վերադառնալով իրավիճակին տեսնենք, թե այս առումով 2022 թվականին ինչ է տեղի ունենում պետական բյուջեի հետ և 2023 թվականին ինչ ենք պլանավորում։ Ըստ այդմ 2022 թվականի արդյունքներով մենք սպասում ենք բյուջեի հարկային եկամուտը 662 միլիարդ դրամով, կամ եթե դոլարային համարժեքով 1.65 միլիարդ դոլարով, ներողություն, 1.6 միլիարդ դոլարով կգերազանցի 2018 թվականի ցուցանիշը եկամտային հարկը, ընդ որում տոկոսը դրամով ենք, չէ հաշվել ոչ թե դոլարով, պարոն Խաչատրյան, որ այդ բանի փոխարժեքային չթվա, թե փոխարժեքային զուտ դրամաբանությունն է։ Իսկ սա 52.6%-ով կգերազանցի 2018 թվականի նույն ցուցանիշ։ Այսինքն մենք մեր գործունեության ընթացքում արդեն 2022 թվականին 52%-ով բյուջեի եկամտային մասը ավելացրել ենք 18-ի համեմատ։ Իսկ 2023 թվականին հարկային եկամուտները պլանավորված են 2,203.7 միլիարդ դրամ, որը 2018 թվականի պետական բյուջեի հարկային եկամուտներից ավել է 946 միլիարդ դրամով, կամ 75.1%-ով։
Այսինքն մենք արձանագրենք, որ հեղափոխությունից հետո 4 տարի հետո մենք բյուջեի եկամուտները ավելացնելու ենք 75%-ով։ Դա պլանավորվածն է, որը մենք պետք է իրականացնենք։ Իսկ ընթացիկ տարվա բյուջեն մենք սպասում ենք մոտավորապես 80 միլիարդին մոտ կգերակատարվի նախապես պլանավորվածից, ինչը նույնպես շատ կարևոր ցուցադրիչ է։ Պիտի խոսեմ նաև ոչ ֆինանսական մի կարևոր խոստման կամ հանձնառության մասին, որը ունի իմ կարծիքով նաև կարևոր քաղաքական և կարևոր տնտեսական նշանակություն։ Մենք խոստացել ենք, որ պայմաններ կստեղծենք հայկական ավիացիայի վերածննդի և վերածնվելու համար։ Ես ճիշտ ասած, սա այս մասին ցանկացա խոսել, քանի որ վերջին օրերին անընդհատ այց եմ ունեցել օտարերկրյա երկրներ, և դա տեսանելի է։ Ես օրինակ հիշում եմ 2018-19 թվականներ, երբ որ վայրեջք էի կատարում Զվարթնոց օդարավականում և հանդիպում էի բացարձակ դատարկության, երբ որ ընդհանրապես շատ հաճախ մեր օդանավականում գետ մի օդանավ չկար, եղածներն է, եթե հատուկ էլ պատահում էին, օտար երկրյա օդարավեր է, և ես հաճույքով եմ արձանագրում, որ և թռնելիս, մեկնելիս և վերադառնալիս արձանագրում ենք հայկական օդանավերի առկայությունը մեր օդանավականում, ընդ որում մենք տեսնում ենք, որ շարքը աճում է, և իհարկե կարծում եմ կառավարությունը այստեղ օրինակ ինչ դեր է ունեցել այն պահից, երբ մենք հայտարարել ենք նաև մասնավոր ներդրողի հետ կառավարության համատեղ ներդրմամբ ավիաընկերություն ստեղծելու մեր մտադրությունը, նաև մասնավոր դաշտում է դա հետաքրքրություն բերել, և մասնավոր ներդրումներ էլ են կատարվել, և պիտի ուրախությամբ արձանագրեմ, որ այսօր մենք որոշակի աշխուժություն ենք տեսնում ավիացիոն փոխադրումների ոլորտում, և հաճույքով եմ արձանագրում, սա ճշգրիտ վիճակագրություն չէ, այլ մոտավոր, որ չվերթների մոտավորապես 30%-ը իրականացվում են հայկական ավիաընկերությունները, այսինքն հայաստանյան ծագում ունեցող ավիաընկերությունները։ Իհարկե ավիացիայի ոլորտում մենք ունենք պրոբլեմներ, հայտնի սև ցուցակ եւ այլն, բայց ես համոզված եմ, որ մենք ինստիտուցիոնալ կերպով այդ պրոբլեմները կհաղթահարենք։ Ինստիտուցիոնալ են փոփոխությունների առումով, որոնք էական ազդեցություն են ունենում և բյուջեի եկամուտների և ընդհանրապես տնտեսության վրա, ես ուզում եմ ևս մեկ անգամ ընդգծել, որ չափազանց կարևոր եմ համարում կանխիկի կրճատման քաղաքականությունը, և պիտի նորից արձանագրեմ և խնդրեմ մեր խորհրդանական գործընկերներին, որ մենք նաև շարունակենք հետևողական աշխատանքը այս ուղղությամբ, որովհետև այս պարագայում մենք ունենում ենք 3 զուգահեռ արդյունք, 3 զուգահեռ էֆեկտ։ Առաջին էֆեկտը դա թվարկում ըստ որում ըստ կարևորության չի, այլ պարզապես թվարկում, պիտի ընդգծեմ, օրինակ հակակոռուպցիոն էֆեկտը, որովհետև եթե կոռուպցիայի դեմ պայքարը իրապես մեր անկեղծ քաղաքականությունն է, սա ամենապարզ ինդիկատորն է ընդ որում, եթե որևէ կառավարություն ասում է, որ ես պայքարում եմ կոռուպցիայի դեմ, օրինակ ինձ համար շատ կարևոր ինդիկատոր է կառավարությունը ինչ է իրականացնում կանխիկի կրճատման ոլորտում, եթե հետևականորեն գնում է այդ ուղղությամբ, ակնհայտ է, որ կառավարությունը իր ջանքերում անկեղծ է, որովհետև կանխիկի շրջանառության կրճատումը առաջին հերթին կրճատում է կոռուպցիոն հնարավորությունները, հաջորդը ֆիսկալ հնարավորություններն են, որոնք ես պիտի ասեմ, նաև այդ դրամաշրջանառության թափանցիկությունը հնարավորություն է ստեղծում, որպեսզի ավել եկամուտներ հավաքագրվեն բյուջե, և դա նույնպես ֆիսկալ էֆեկտը, և ֆիսկալ էֆեկտը իր հերթին բերում է ֆինանսատնտեսական կայունություն, մակրոտնտեսական կայունություն և այլն ներողություն, կանխիկի կրճատումը, և հաջորդը, որը դա մի գործիք է, որը մենք դեռ նոր պիտի սովորում ենք և պիտի սովորենք կիրառել, դրա սոցիալական էֆեկտն է,
Ես շատ կարևոր եմ համարում այն համակարգի ներդրումը, որը մենք իրականացնում ենք թոշակառուների հետ հարաբերություններում։ Դուք տեղյակ եք, որ մենք այսպիսի համակարգ ենք ներդրել, որ թոշակառուները թոշակները ստանում են անկանխիկ եղանակով իրենց բանկային քարտերով եւ ոչ կանխիկ առևտրի, անկանխիկ առևտրի որոշակի տոկոսը վերադարձվում է նրանց որպես ետ վճար։ Եվ ըստ էության մենք այսօր գիտեք, որ 2022 թվականի սեպտեմբերից թոշակները ավելացրել ենք, մենք եւս մի այդպիսի որոշում կկայացնենք 2023 թվականին, բայց կանխիկի կրճատման շրջանակում տեղավորվող այս քաղաքականությունը նույնպես թոշակի ավելացում է եւ գործնականում 2022 եւ 23 թվականներին մենք 3 անգամ կենսաթոշակները փաստացի ավելացնում ենք, 2 անգամ հենց ուղիղ այդ անվան ներքո եւ իսկ մյուս անգամը արդեն անկանխիկ առևտրի շրջարարության միջոցով, որովհետեւ ասենք 50,000 դրամ թոշակ ստացողը, որի թոշակը մենք արդեն բարձացրել ենք մոտավորապես հնարավոր է միջև 5,000 դրամով, անկանխիկ շրջանա առևտրի միջոցով կարող է ևս 5,000 դրամ հավելյալ լրացուցիչ եկամուտ ստանալ, եւ սա շատ կարեւոր բաղադրիչ եւ ցուցանիշ է, եւ ուրախությամբ եմ արձանագրում, որ թոշակառուների շրջանում անկանխիկ առևտուրը սկսում է ըստ էության պրոգրեսիայով աճել, ինչը նշանակում է, որ սա շատ կարևոր է, որովհետև հանրությունը, մենք ի վերջո դա մարդու համար ենք անում, երբ որ մարդը արձագանքում է դրան, մենք հասկանում ենք, որ մեր քաղաքականությունը հասել է հասցեատիրոջը։ Այս առումով պիտի արձանագրեմ նաև կարևորությունը, որ մենք նույն քաղաքականությունը հետևականորեն պիտի շարունակենք նաև սոցիալական նպաստների վճարման համակարգում, այսինքն ընտանեկան նպաստ ստացողների շրջանում։ Եվ այստեղ ես ուզում եմ լրացուցիչ էֆեկտը սրա ընդգծել, որը վերաբերվում է արդյունավետ կառավարմանը եւ սոցիալական առավել հասցեական քաղաքականություն վարելուն։ Ինչը նկատի ունեմ, ես արդեն այդ խնդիրը դրել եմ մեր կառույցների առաջ, որպեսզի մենք, այսպես ասած, արհեստական ինտելեկտի ներդրմամբ կարողանանք վերլուծել, թե ինչ են, այսպես ասած, սպառողական վարքը մեր թոշակառուների եւ ընտանեկան նպաստ ստացողների, իհարկե բնականաբար առանց անհատական տվյալների կամ անհատական տվյալների ապագախտնիացման։ Սա ինչի համար է կարևոր։ Կարևոր է մեր սոցիալական քաղաքականությունը ավելի հասցեական դարձնելու համար, որովհետեւ եթե մենք տեսնում ենք, որ մեր կենսաթոշակառուների կամ նպաստառուների համար կան առավել զգայուն եւ առավել կարևոր ապրանքախմբեր, ընդ որում մենք կարող ենք հիմա կռահել, գնահատել, բայց դեռ փաստ չի, որ մեր կռահումները հենց համընկնում են իրականության հետ։ Մենք այդ ուղղություններով կարող ենք ավելի հասցեական քաղաքականություն վարել կամ որոշակի սոցիալական բարդությունների առաջացման պայմաններում ավելի հստակ իմանալ, թե մենք հատկապես ինչում պետք է օգնենք սոցիալական խոցելի խավերին։ Նույն COVID-ի շրջանում, օրինակ, մենք ուզում ենք մարդկանց օգնել, բայց քանի որ մեր ռեսուրսները սահմանափակ են, եւ բոլոր երկրների, նույնիսկ ամենահարուստ երկրների ռեսուրսները, շատ կարեւոր է հստակ իմանալ, թե միավոր գումարը ինչի վրա ծախսել, որպեսզի մարդու սոցիալական վիճակի համար առավել նպաստավոր դերակատարում ունենա։ Եվ այս առումով իհարկե կանխիկի կրճատման քաղաքականությունը մենք պիտի շարունակենք, որը իրականում փոխկապակցվածությունների մեջ է մի շարք այլ քաղաքականությունների մեջ։ Ես ուզում եմ հատուկ ընդգծել եւ նաեւ շնորհակալություն հայտնել խորհրդանական մեր գործընկերներին այն աջակցության համար, որ նրանք ցուցաբերում են խաղադրույքների կամ շահումով խաղերի, գովազդների եւ ընդհանրապես այդ ոլորտում կառավարության վարած քաղաքականությունը, որովհետեւ սա նույնպես շատ կարեւոր սոցիալական նշանակություն ունի։ Ես կարծում եմ, որ մենք երբեմն խորությամբ չենք գիտակցում ճգնաժամի մասշտաբները եւ չափը։
Ես հիշում եմ 2018 թվականին, երբ նոր էի ստանձնել Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը, եւ հունիս եւ հուլիս ամիսներին համապատասխանաբար Հայաստանում 18 թվականի գրանցվեցին 9.5 եւ 18% տնտեսական ակտիվության ցուցանիշներ. Եվ ինձ հետաքրքիր էր, թե ինչպես, ինչու եւ ինչի հաշվին է այդ ցուցանիշը արձանագրում. Եվ ես սարսափով արձանագրեցի, որ այս տնտեսական ակտիվության ցուցանիշների միջակայական մասը կապված է ֆուտբոլի աշխարհի առաջնության հետ, ինչ կապ ունի ֆուտբոլի աշխարհի առաջնությունը։ Իսկ պարզվեց, որ մեր երկրպագունները շատ մեծ տեմպերով խաղադրույքներ են կատարում, բոլորի իրավունքն ու ազատությունն է, այստեղ որևէ կասկած չկա, բայց խաղադրույք կատարել ըստ էության Հայաստանի Հանրապետությունում վերերածվել տնտեսության առաջատար ճյուղի։ Եվ սրանով ես նախադասությամբ ամեն ինչ ասված է, եւ ես ուրախ եմ, որ մենք հետեւական քայլեր ենք ձեռնարկում այս ուղղությամբ, բայց մենք չպետք է կանգնենք ուղղակի գովազդային այդ պրոցեսը, գովազդները արգելելու վրա, մենք պետք է, իհարկե նաեւ մենք կառավարությունը աշխատում է շահումով խաղերի հարկման նոր համակարգեր, առավել արդյունավետ համակարգեր ստեղծելու վրա, բայց ես վերադառնալով սոցիալական քաղաքականությանը, ուզում եմ ընդգծել նաև հետևյալը, որ մենք նաև սարսափով ենք արձանագրում, որ օրինակ ընտանեկան և սոցիալական նպաստներ ունեցող շատ քաղաքացիներ իրենց ստացած սոցիալական նպաստները ծախսում են խաղադրույքների վրա. Մենք պետք է գործուն քայլեր իրականացնենք սրան վերջ տալու համար, որովհետև եթե քաղաքացին կարող է իր նպաստը հետևականորեն տարվա ընթացքում իր ստացած նպաստի 90%-ը վատնել խաղադրույքներ կատարելու և վրա, հարցին իսկ ինչու է կառավարությունը, Հայաստանի Հանրապետությունը նրանց վճարում, համաձայնեք, շատ տարօրինակ տրամաբանություն է աջակցել քաղաքացուն, այսինքն վճարել քաղաքացուն, որպես ինքը իր հերթին վճարի շահումով խաղերի մասնակցելու համար։ Եվ այս առումով կարծում եմ, որ մենք իսկապես պետք է հետևականորեն շարունակենք քաղաքականությունը, ընդ որում մենք գործնականում արդեն իրականացնում ենք, հիմնական իմաստն այն է, որ մենք խաղադրույքներ թույլ կտանք իրականացնել միայն բանկային քարտերից և հաշիվներից, ինչը նշանակում է ցանկացած խաղադրույք կատարած մարդուն նույնականացնել։ Եվ էլի առանց անհատական տվյալները մարդու կյանքի և նույնիսկ սովորությունների գաղտնիությունը բացահայտելու, մենք պետք է քաղաքականություն մշակենք, և սա դուք գիտեք, որ նախկինում կամ գուցե մինչև հիմա կար այդ էլեկտրոնային դրամապանակների համակարգ, երբ որ մարդիկ ենտեղ գումար են, այսինքն դա չեր նույնականացվում, մենք միանշանակ այս համակարգը պետք է գործունեությունը պետք է դադարեցնենք։ Իհարկե կանխիկի կրճատման առումով ես կարծում եմ, որ մեր այսօր մեծագույն մարտահրավերն է անկանխիկ վճարումների հնարավորություն ստեղծել Հանրապետության ամբողջ տարածքում, նույնիսկ ամենահեռավոր գյուղերում, և կենտրոնական բանկը, կառավարությունը և պետական եկամուտների կոմիտեն այս թեմայի վրա պետք է շատ լուրջ ուշադրություն դարձնեն, որպեսզի մենք այդ ստեղծվող հնարավորությունը հասանելի չլինի միայն մայրաքաղաքի կամ խոշոր բնակավայրերի, թոշակառուների և նպաստառուների համար, այլ ամբողջ հանրապետությունում։ Եվ գիտեք, ես այս ամենի մասին խոսում եմ, և ընդհանրապես բյուջետային ծախսերի մասին նաև հետագայում հիմա ավելի մի քանի հարցերի կանդրադառնամ կարևոր։ Ես շատ եմ ուզում և հույս ունեմ, որ այդպես է, որ Հայաստանի Հանրապետությունում ընդհանրապես հարկեր վճարելու և պետական բյուջեի նկատմամբ վերաբերմունքը էական և խորքային հոգեբանական, սոցիալ հոգեբանական փոփոխություններ կրի, որովհետև Հայաստանի Հանրապետություն մարդը ունի եկամուտներ, պայմանական ասած գրպան, և ես ուզում եմ, որ մենք բոլորս Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, եթե իրենք իրենց դրամը պահում են աջ գրպանում, ասենք Հայաստանի Հանրապետության բյուջեն, պետական բյուջեն համարեն իրենց սեփական ձախ գրպանը, կամ համապատասխանաբար եթե ձախում են պահում, չնայած հիմա էլի իմ ասածը հակասում է կանխիկի կրճատման դրամաբանությանը։
Եվ շատ կարևոր է, որ մեր քաղաքացիները փոխեն իրենց վերաբերմունքը, եւ ես հույս ունեմ, որ փոխվում է այդ վերաբերմունքը վճարվող հարկերի եւ պետական բյուջեի նկատմամբ, որովհետեւ դա մեր բոլորի ընդհանուր գրպանն է եւ այդ գումարները ծախսում են մեր երկրի, մեր քաղաքացիների, մեր պետության բարեկեցությունը եւ զարգացումը ապահովելու համար։ Այս առումով նաեւ կրկին պիտի մեր հանրության եւ խորհրդարանի աջակցությունը ակնկալեմ այն կարեւորագույն մի բարեփոխման նկատմամբ, որը կառավարությունը առաջիկայում պատրաստվում է ուղարկել ազգային ժողով։ Խոսքը Հայաստանի Հանրապետությունում համընդհանուր հայտարարագրման համակարգի ներդրման մասին։ Ինչի մասին է այս համակարգը, որ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները առանց բացառության պետք է եկամուտների հայտարարագիր ներկայացնեն։ Ընդ որում պետք չի այս ձևակերպումից վախենալ, որտեղ առնվազն սկզբնական շրջանում գործի 90%-ը անելու է պետական եկամուտների կոմիտեն, քաղաքացին ստանալու է իր հայտարարագիրը ըստ էության ամբողջությամբ լրացված, իրենից լինելու է ընդամենը կամ հաստատել, որ ամեն ինչ ճիշտ է գրված, կամ եթե ինչ-որ բան սխալ է գրված, ուղղել, բարձրաձայնել դա ուղղելու առաջեշտության մասին, ընդ որում մենք կփորձենք համակարգը, այսինքն առաջին անգամ այդ համակարգը լիարժեք ուժի մեջ կմտնի 2024 թվականի հունվարի 1-ից։ Եվ իհարկե այնտեղ կան մանրամասներ, գիտեք, որ մի անգամ արդեն մենք այդ փորձը արել ենք համընդհանուր հայտարարագրման համակարգը ներդնելու, այն ժամանակ շատ հարցեր բարձրացվեցին, մասնավորապես արտագնա աշխատանքի մեկնող մեր հայրենակիցների եկամուտների վերաբերյալ, մենք կարող ենք արձանագրել, որ գտել ենք այդ հարցի լուծումը, օրինական լուծում այդ հարցի, եւ մեր համընդհանուր հայտարարագրման համակարգը հարկային որևէ լրացուցիչ պարտավորություն արտագնա աշխատող մեր հայրենակիցների համար չի առաջացնի։ Ֆինանսների նախարարությունը առիթ կունենա ասել, թե ինչու եւ ինչպես։ Նկատի ունեմ, մենք դրան հասել ենք ոչ թե ինչ որ, այսպես ասած, օրենքը դեֆորմացնելով կամ իրավական համակարգը դեֆորմացնելով, այլ գործող օրենսդրության եւ պայմանագրերի շրջանակներում մենք լիարժեք այդ հարցի լուծումը ստացել ենք։ Հարգելի գործընկերներ, դուք տեղյակ եք, թե կառավարությունը ինչքան մեծ ուշադրություն եւ մեծ կարեւորություն է տալիս կրթության ոլորտում իրականացվող քաղաքականությանը, եւ ես առիթներ ունեցել եմ ասել, թե ինչու չեմ ուզում կրկնել։ Ընդհանրապես ուզում եմ արձանագրել, որ 2022 թվականի բյուջեով 2018 թվականի նկատմամբ աճը ֆինանսավորման կրթության կազմում է շուրջ 70% կամ 90.6 միլիարդ դրամ։ Տոկոսները էլի եմ ուզում արձանագրել, որ հաշվարկված են դրամով, եւ դրամի արժեվորումը որևէ կապ չունի այս տոկոսային աճերի հետ։ Եվ իսկ 2022 թվականին մենք հասցրել էինք արդեն կրթության ոլորտի ֆինանսավորումը ավելացնել 59%-ով կամ 71.4 միլիարդ դրամով։ Չափազանց կարևոր հեղափոխական գործընթաց է տեղի ունենում հանրակրթության ոլորտում, եւ մենք ստեղծել ենք մի մեխանիզմ, արդեն որի մասին շատ ենք խոսել եւ դրա մասին արժե անընդհատ խոսել, որի արդյունքում ուսուցիչները իրենք կարող են որոշում կայացնել իրենց աշխատավարձերի կրկնապատկման եւ երբեմն նույնիսկ եռապատկման մասին։ Խոսքը ուսուցիչների կամավոր ատեստավորման համակարգի մասին է, եւ ես ուրախ եմ, որ Հայաստանի Հանրապետությունում արդեն կան հարյուրավոր ուսուցիչներ, ովքեր այդ կրկնապատկված եւ եռապատկված աշխատավարձը ստանում են, եւ տխուր եմ, որ Հայաստանի Հանրապետությունում դեռ կան հազարավոր ուսուցիչներ, որոնք դեռևս այդ հնարավորությունից չեն օգտվել,
Բայց ոչինչ, մենք կշարունակաբար մեր սիրելի ուսուցիչներին կքաջալերենք, որպեսզի նրանք այդ ուղությամբ շարժվեն։ Բայց նաև 2023 թվականի համար ես խնդիր եմ առաջադրել կրթության, գիտության և մշակույթի և սպորտի նախարարությանը, որ ուսուցիչների ատեստավորման և համապատասխանաբար աշխատավարձերի աճի այս համակարգը ներդրվի նաև երաշտական դպրոցներում, արվեստի դպրոցներում, մարզադպրոցներում և մանկապարտեզներում համապատասխանաբար դաստիարակների համար։ Իհարկե, ի սկզբանե ինչու նրանք համակարգի մեջ չեն եղել, որովհետև այս դպրոցների և կրթական հաստատությունների մի մասը գտնվում են թիմ համակարգի ներքո և այստեղ ցույց ֆինանսական կառավարչական հարցեր կան, և այդ հարցերը պետք է լուծել, բայց միանշանակ է, որ համակարգը ատեստավորման իրեն արդարացնում է, և մենք պետք է շարունակենք գնալ այս ճանապարհով։ Այն որում մեր քաղաքական ուղերձը հետևյալն է, որ սա մեկ անգամյա գործողություն չէ, ուսուցիչների և ընդհանրապես կամավոր ատեստավորման համակարգը, որը մենք կտեսնենք, որ հետագայում նույնպես, այսինքն իր շրջանակ ընդլայնելու է այլ համակարգերի վրա, իհարկե հաշվի առնելով այդ համակարգերի առանձնահատկությունները, և դա պետք է լինի պարբերական գործընթաց։ Այսինքն ուսուցիչները և մյուս այդ համակարգի շահառուները պետք է պարբերաբար, դա քաղաքական որոշման հարց է, մենք դա կքննարկենք, կորոշենք 3 տարի մեկ, թե 5 տարի մեկ, պիտի անցնեն ատեստավորում, որը կլուծի 2 հարց, առաջինը պետությունը, հանրությունը վստահ կլինի, որ աշխատանքը վստահել է պատշաճ որակավորում ունեցող մարդկանց, իսկ նրանք աշխատողները կիմանան, որ իրենց որակավորումը հաստատելու կամ վերահաստատելով նաև սոցիալական լրացուցիչ երաշխիք են ստանում աշխատավարձերի տեսքով։ Եվ այո, մենք այսօր շատ ուրախ ենք, որ կա հնարավորություն, որ ուսուցիչ Հայաստանում ստանա 400,000, 450,000 դրամ աշխատավարձ, բայց մեր նպատակադրումն է, որ ուսուցիչը Հայաստանում ստանա 800,000, 900,000, 1,000,000, 200,000 դրամ աշխատավարձ, և սա ամենևին էլ այսպես ուտոպիստական նպատակ չէ, այս ատեստավորման համակարգը մեզ այդ հնարավորությունը տալու է։ Բայց ես ուզում եմ նաև ասել, քանի որ դա շատ կարևոր և երբեմն շարկումների տեղ տվող թեմա է, մենք մի շարք դեպքերում մասնավորապես մինչև 100 աշակերտ ունեցող դպրոցների պարագայում, որոնք հիմնականում գյուղական բնակավայրերում գտնվող դպրոցներ են, և բնագիտական առարկաների ոլորտում աշխատող ուսուցիչների պարագայում 2023 թվականին կավելացնենք աշխատավարձերը առանց ատեստավորման, առանց նույնիսկ ատեստավորման։ Ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ ուսուցիչների, այն ուսուցիչները, որոնք աշխատում են մինչև 100 աշակերտ ունեցող դպրոցներում և նրանց վարձատրությունը պակաս է 1 դրույքաչափից, այսինքն մոտավորապես 120,000 դրամից, մենք ընդ որում ինչ է պակաս, որովհետև աշակերտ, գիտեք, որ դպրոցները ֆինանսավորում են աշակերտների թվով, իսկ այն դպրոց և նաև ուսուցիչների աշխատավարձն է ըստ էության փոխկապակցված դրա հետ, բայց հիմա մենք հետևյալն է, կա օբյեկտիվ իրականություն, որ կան դպրոցներ, որտեղ օբյեկտիվորեն չկան այնքան աշակերտներ, որ ապահովի ուսուցչի մեկ, ավելի դասարաններ, որ ապահովի ուսուցչի մեկ ամբողջական դրույքաչափը։ Հիմա մենք ինչ խնդիր ենք լուծում։ Մենք լուծում ենք, և դրա արդյունքում է, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում կան ուսուցիչներ, որոնք ի հեճուկս նրա, որ դրույքաչափը մոտավորապես 120,000 դրամ է, ստանում են աշխատավարձ 30,000, 40,000, 50,000, մենք այդ օբյեկտիվ պատճառներով դրույքաչափից պակաս ստացող ուսուցիչների աշխատավարձը առանց ատեստավորման կբարձրացնենք, և սա նշանակում է, որ պատկերավոր ասած Հայաստանում 90,000 դրամից պակաս աշխատավարձ ստացող ուսուցիչ չի լինի, բայց եթե այս ուսուցիչները մասնակցեն ատեստավորմանը կամավոր, արդեն այս դրույքաչափը համապատասխան չափերով կավելանա, նախ դրույքաչափը կկրկնապատկվի, եթե նախկինում 120,000 դրամ էր,
կդառնա 200,000 եւ ավելի ատեստավորման արդյունքում։ Պլյուս դրանք կգումարվի ուսուցչի ատեստավորման տոկոսից բխող ավելավճարը 30-ից մինչև 50%։ Նաև արդեն ասի բնագիտական առարկաներով ներողություն այս առաջին մասով ուսուցիչ շահառուների տիպը 4418 է, իսկ բնագիտական առարկաներ դասավանդող 8135 ուսուցիչներ հավելավճար կստանան, այսինքն բնագիտական առարկայի դասավանդման համար միջին գործակցին կավելացվի նաև որոշակի հավելյալ գործակից եւ նրանք հավելյալ վճարումներ կստանան, սա կապ չունի ատեստավորման հետ, բայց եթե այդ ուսուցիչը ատեստավորում անցնի, բոլոր գործակիցները արդեն կհաշվարկվեն ավելացվածի վրա եւ կվերանայվի բազմահամակած դասարանների գործունեության սկզբունքը։ Ինչ է սա, սա գիտեք, որ մենք ցավոք ունենք դասարաններ, երբ նույն դասարանում կա 2-րդ, 4-րդ, 6-րդ, 8-րդ դասարանի աշակերտ եւ ուսուցիչը հիմա բոլորի հետ նույն դասն է անում, մենք կդարձնենք հետեւյալ կերպ, եթե 2 աշակերտ է դասարանում, ուսուցիչը դաս կանի այդ 2 աշակերտի հետ իր դասարանի, իր ծրագրի դասը եւ այդ դասաժամը կվճարվի ինչպես լիարժեք դասաժամ, այսինքն չեն լինի այս խառը դասանի, բացի 2 առարկայից, խոսքը ֆիզկուլտուրայի եւ արվեստի մասին է, որը կարծում եմ տրամաբանական է, բայց այս դեպքում էլ որպեսզի արդար լինենք ուսուցիչների նկատմամբ, այս ֆիզկուլտուրայի եւ արվեստի ուսուցիչները կստանան 50-ից 75% հավելավճար, ինչը կարծում եմ կարևոր է։ Մենք հայտարարել ենք եւ պլանավորել ենք եւ իրագործում ենք մինչեւ 2026 թվականը Հայաստանում 300 դպրոց եւ 500 մանկապարտեզ կառուցելու ծրագիրը, այս ծրագրի շրջանակներում 2022 թվականի ավարտին կունենանք շահագործման հանձնված 24 դպրոց 53 մանկապարտեզ, 2023 թվականի ավարտին կունենանք 64 դպրոց 441 մանկապարտեզ, իսկ 2023 թվականին կմեկնարկի 85 դպրոցի եւ 130 մանկապարտեզի կառուցում, վերակառուցում կամ հիմնանորոգում։ Եվ շատ կարեւոր է, որ մենք բոլորս ընկալենք, որ այս ծրագրով ուղղակի ոչ միայն դպրոցների նոր ֆիզիկական ենթակառուցվածք ենք ստեղծում, այլ դրանց արդյունքում պետք է նոր ստանդարտ ձևավորվի։ Այսինքն դպրոց ասելով մենք պետք է փակենք այն ընկալման էջը, որ երբ հանդուրժվում է, որ դպրոցը կարող է նույնիսկ միջինի ցածր որակի ֆիզիկական ենթակառուցվածք ունենալ, ամեն ինչ պետք է լինի նոր ստանդարտի գույնը, ներքին ձևավորումը, դիզայնը եւ այդպես շարունակ։ Իհարկե մի քայլով մենք դրան չենք հասնի, բայց սա մեր նպատակն է, որը պետք է իրագործենք։ Հարգելի գործընկերներ, 2023 թվականի բյուջեով 2018 թվականի համեմատ գիտության ֆինանսավորումը կավելանա 154%, իսկ 14.2 միլիարդ դրամի փոխարեն 2023-ին գիտությունը կֆինանսավորվի 36.2 միլիարդ դրամով, աճը ավելի քան 2.5 անգամ։ Դուք տեղյակ եք, որ 2022 թվականին մենք արդեն հասցրել էինք կրկնապատկել գիտության ֆինանսավորումը 2018 թվի համեմատ, եւ այս տարվա հունվարի 1-ից մեկնարկել է գիտաշխատողների աշխատավարձի բարձրացումը։ Դրա մասին շատ ենք խոսել, ես մի օրինակ բերեմ, օրինակ լաբորատորիայի ղեկավարը նախկին 140,000 դրամի փոխարեն արդեն ստանում է 350,000 դրամ, այսինքն կրկնապատիկից ավելացել է, որը ամեն տարի աճելով 2025 թվականին կդառնա 477,000 դրամ։ Եվ այս առումով մենք շարունակաբար հետևականորեն քաղաքականությունը վարելու ենք, եւ բոլոր դեպքերում հարգելի գործընկերներ, խոսելով կրթության
masin hetagayum arogjapahutyan yev ayl volortneri masin yes uzum em asel vor aha ais voroshumnern en vor napastumen tntesakan ajin vorovetev orinak tesek meng chnayats ashqatategeri aitkan hska tvin mets tvin chnayats ayn banin vor 2018 tvakani hamemat meng 2021 թվականին էականորեն շուրջ 4.7% կրճատել են գործազրկությունը, մենք բավականին մեծ գործազրկության ցուցանիշ ունենք, բայց մենք նաև ակնհայտ եւ հանրահայտ փաստա ունենք աշխատուժի պրոբլեմ։ Եվ այս որտեղ այս պրոբլեմ, այս պրոբլեմը գնում հասնում է կրթության ոլորտ։ Կրթության ոլորտ ուղակի, ընդ որում կրթություն ասելով ես էլի ուզում եմ մեզ կոչ անել, որ մենք երբ որ ասում ենք կրթություն, չհասկանանք պարտադիր բարձրագույն կրթություն, որովհետև մասնագիտական կրթությունը, արհեստագործական կրթությունը, մասնագիտական կրթությունը եւ ուսուցումը չափազանց կարեւոր է։ Իսկ մենք գործնականում այդ համակարգերում լրջագույն պրոբլեմ ունենք եւ լրջագույն պրոբլեմներ ունենք նաեւ բարձրագույն ոլոր ոլորտներում, նախակրթարանից սկսած մինչեւ միջև բարձրագույն կրթություն եւ մենք հետեւականորեն պետք է գնանք այս ճանապարհով, բայց ես նաեւ ուզում եմ ասել, որ տնտեսական զարգացման հեռանկարի վրա արվող ամենակարևոր ներդրումը դա մարդկային կապիտալի համար արվող ներդրումներն են, առաջին հերթին կրթություն, առողջապահություն եւ այլն, եւ պիտի արձանագրեմ, որ առողջապահության ֆինանսավորման աճը 2018 թվականի համար 2022 թվականին արդեն կազմում էր 54%, իսկ 2023 թվականին այդ աճը կլինի մոտ 87%, այսինքն փաստացի մենք կկարողանանք հասնել կրկնապատկման ցուցանիշին, եւ պիտի ուրախությամբ արձանագրեմ, որ նաեւ նախատեսվում է աշխատավարձերի շոշափելի բարձրացում առողջապահության առաջնային օղակում։ Մենք կարծում ենք, որ սա այլ մոտավորապես նույն տրամաբանության մեջ է, որ մենք առողջապահությունում առավել արդյունավետ կառավարման անցնելու խնդիր ունենք, ինչ նկատի ունեմ, մենք պետք է փոխենք, ընդ որում սա եւ ինչ որ առումով հանրային ընկալում է եւ դարձել է նաեւ պետական ընկալում, որ մենք ցավոք շատ դեպքերում թողում ենք, որ հիվանդությունը այնքան զարգանա, որ մենք ուղղակի դրան չարձագանքելու որևէ հնարավորություն չունենանք։ Մենք պիտի շրջենք այս քաղաքականությունը եւ ամեն ինչ անենք հիվանդությունը վաղ շրջանում հայտնաբերելու կամ եթե հնարավոր է կանխարգելելու, եւ այս առումով ես չափազանց կարեւոր եմ համարում նաեւ ընդհանրապես հարակից այն քաղաքականությունները, որ վարում ենք մասնավորապես ծխելու դեմ պայքարի, պիտի ցավով արձանագրեմ, եւ եթե որ մեկը մտածում է, որ ես դրա մասին չգիտեմ, ես դրա մասին գիտեմ, որ ցավոք սրճարաններում ծխելու արգելքը բավարար ձևով եւ բավարար չափով չի գործում, եւ ես ոստիկանության առաջ խնդիր եմ դրել, որ այդ հարցում մենք պետք է լինենք հետևողական, եւ սա չափազանց կարեւոր է։ Եվ նաեւ արդեն արձանագրեցի աճը ֆինանսավորման շատ կարեւոր է համարում նաեւ, գիտեք, որ 2021 թվականին էր կարծես, որ պետպատվերի ֆինանսավորման հետ կապված մենք խնդիրներ ունեցանք որոշակի առողջապահության ոլորտում, բայց մենք այս հիմա նաև հետևություններ ենք անում, որտեղ ընդ որում գիտեք հարցը հետևյալն է նաև, մենք պետք է հասկանանք, որ ինչքան մենք հնարավորությունները մեծացնում ենք առողջապահության ոլորտում, բնականաբար ավելի մեծ պրոգրեսիա վաճում այդ հնարավորություններից օգտվողների ցանկը եւ շրջանակը, ելի նույն տրամաբանությամբ բերումով, ընդ որում դա բոլորիս է վերաբերվում, մենք մեր մոտ այդ կուլտուրան ցավոք զարգացած է, երբ որ մենք բժշկի դիմում ենք այն ժամանակ, երբ որ հնարավոր չէ դիմել, իսկ շատ դեպքերում մարդիկ նաեւ սոցիալական դժվարությունների ելնելով ուղղակի անորոշ ժամանակով հետաձգում են, երբ որ տեսնում են, որ կառավարությունը ստեղծում է հնարավորություն, այդ կանխատեսումներն էլ են փոխվում, որովհետև շահառուների իրական թիվն էլ է փոխվում, որովհետև մարդիկ սկսում են արդեն ոչ թե հնարավորինս ավելի ուշ դիմել
լու տրամադրված լինել, այլ հնարավորինս ավելի շուտ տրամադրվելու դիմաց լինել, եւ այստեղից էլ խնդիրներ են առաջանում, եւ բայց նաեւ պիտի շատ կարեւոր է արձանագրել, որ մենք որոշում կայացրեցինք եւ հանհայրենիքին այս կյանքը զոհած մեր զինվորների ընտանիքի անդամները պետ պատվերից այլևս օգտվում են առանց հերթի, այսինքն հերթադրման անհրաժեշտություն չկա։ Հաջորդ հանգամանքը, որի մասին կուզենայի խոսել, 2023 թվականի հունվարի 1-ից միայն հավաստագրված ուժաշխատողները կկարողանան աշխատել առողջապահական համակարգում։ Սա կրկին Հայաստանի Հանրապետության կառավարության ստանդարտներ սահմանելու քաղաքականության շատ կարևոր դրսևորում է։ Ես առիթ ունեցել եմ այդ մասին խոսելու, բայց պիտի ևս մեկ անգամ արձանագրեմ, որ բոլոր ոլորտներում ունենալ ստանդարտներ դա զարգացման համար անկյունաքարային նշանակություն ունեցող հանգամանք է։ Եվ մենք այս քաղաքականությունը շարունակելու ենք բոլոր հնարավոր ոլորտներում եւ առաջին հերթին պետության անվտանգության հետ կապ ունեցող ոլորտներում։ Առաջիկայում այս համակարգը նկատի ունեմ ստանդարտ ասելով մենք նկատի ունենք այն որակական չափանիշները, որոնք մենք դնում ենք մեր ծառայողների նկատմամբ։ Առաջիկայում կամավոր ատեստավորման համակարգ կսկսի գործարկվել ոստիկանությունում, ազգային անվտանգության ծառայությունում, պետական պահպանության ծառայությունում, որի արդյունքում հայո էլի աշխատավարձերի կրկնապատկման ըստ էության պրոցես տեղի կունենա։ Էլի եմ ասում, պրոցեսը լինելու է կամավոր։ Նրանք, ովքեր իրենց պատրաստ են զգում հնարավորինս արագ 2023 թվականից կանցնեն այդ ատեստավորումը, նրանք, ովքեր չեն անցնի ատեստավորումը, կշարունակեն աշխատել նախկին աշխատավարձերով, բայց դա անվերջ չի լինի, ես չգիտեմ, գուցե 3 տարի ժամկետ կսահմանվի, եւ 3 տարվա արդյունքներով, ինչպես հիմա հունվարի 1-ից առողջապահության ոլորտում հավաստագրում չունեցողը չի կարող աշխատել, այնպես էլ նույնը տեղի կունենա մեր մյուս ծառայություններում։ Շատ կարևոր եմ համարում այն ցուցանիշները, որ մենք եւ նպատակները, եւ նպատակադրումները, որ մենք ունենք պաշտպանության ոլորտում։ Պաշտպանության ոլորտի ծախսերը 2023-ին 2018-ի համեմատ աճում են 113% կամ 270 միլիարդ դրամով։ 23 թվականի պաշտպանական ծախսերը կազմեն 509 միլիարդ դրամ կամ 1.2 միլիարդ դոլար։ Դուք տեղյակ եք, որ մենք բանակի բարեփոխումների գործընթաց ենք ձեռնարկել, արդեն իսկ օրենսդրական մի շարք փոփոխություններ ուղարկվել են ազգային ժողով եւ հույս ունեմ առաջիկայում կընդունվեն։ Դրանց նպատակը էլի նույնն է, առաջինը սահմանել ստանդարտ եւ երկրորդը սահմանել ստանդարտին համապատասխան աշխատավարձ։ Այս ամբողջ գործընթացի նպատակը եւ իմաստը անցումն է պրոֆեսիոնալ բանակի եւ իհարկե Հայաստանի Հանրապետության պաշտպանունակության բարձրացմանը եւ մեծացմանը։ Պիտի հատուկ ընդգծեմ, որ այս պաշտպանության ոլորտի ծախսերի ավելացումը, էական ավելացումը եւ բարեփոխումները մեր նպատակադրումը անցնել պրոֆեսիոնալ բանակի որևէ ձևով չեն հակասում խաղաղության այն օրակարգին, որը որդեգրել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Բանակը պետության կարևորագույն ինստիտուտներից մեկն է, որը պետք է կայանա, եւ մենք խնդիր ունենք բարձր ստանդարտների բանակ ստեղծել, ունենալ, մյուս կողմից դա որը կերպ չի հակասում խաղաղության օրակարգին։ Եվ Հայաստանի Հանրապետությունը հրճակված խաղաղության օրակարգը հետևողականորեն առաջ է մղելու, եւ հաշվի առնելով նաեւ հասկանալիորեն մեծ հետաքրությունը, ես ուզում եմ անդրադառնալ նաեւ նախորդ օրը Սոչիում տեղի ունեցած Եռակով հանդիպմանը Ռուսաստանի Դաշնության նախագահի միջնորդության, ավելի ճիշտ իմ եւ Ադրբեջանի նախագահի հանդիպմանը, արդյոք այդ հանդիպման արդյունքում կարող եմ արձանագրել, որ քայլ արվեց խաղաղության օրակարգի իրականացման ուղղությամբ։
ես կարող եմ ասել այո, միանշանակ։ Եվ դա շատ օգտակար եւ կարեւոր հանդիպում էր։ Իհարկե հանդիպումը ունեցել է եւ հրապարակային մաս, եւ դրմփակ մաս, եւ շատ կարեւոր հարցեր են հնչել, եւ կարեւոր է նաեւ դուք տեղյակ եք, որ Հայաստանում այդ հանդիպումից առաջ որոշակի քննարկումներ էին ծավալվել, թե արդյոք Հայաստանի Հանրապետությունը Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման եւ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման ուղղությամբ ճանապարհով ճանապարհին գնում է այն հնարավոր ամենաօպտիմալ տարբերակով, որը առկա է դաշտում։ Եվ խոսք էր գնում այն մասին, թե բովանդակային առումով իսկապես ինչքանով է կառավարության կողմից վարվող քաղաքականությունը կամ ավելի ճիշտ բանակցություններում ներգրավված պաշտոնյաների վարած քաղաքականությունը համապատասխանում Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի շահերին։ Եվ կարծում եմ, որ Սոչի հանդիպման կարևորագույն նրբություններից մեկը այս հարցի պատասխաններ, որը կարծում եմ այդ հարցի պատասխան այնպես չէր, որ Սոչիից առաջ չկար։ Պարզապես այս հարցի շուրջ քննարկումները դարձան մաքսիմալ հրապարակային, եւ մենք հիմա հրապարակային կարող ենք տեսնել, համեմատել, թե ինչքանով է մեր քաղաքականությունը համապատասխանում այն տեսլականի եւ շրջանակին, որ այսօրվա իրողությունների պայմաններում ընդ որում բարձրաձայնվում եւ առաջարկում է նաեւ ընդդիմության կողմից։ Սա շատ կարեւոր հանգամանք է։ Եվ քանի որ քննարկվել է, գիտեք, տեղյակ եք, որ այսպիսի քննարկում կա, որ կա ռուսական առաջարկ կամ ռուսական հայեցակարգ եւ կա ոչ ռուսական հայեցակարգ, եւ փորձ է արվում տպավորություն ստեղծել, թե Հայաստանի Հանրապետության կառավարության քայլերը հակասության մեջ են մտնում պայմանական ասած ռուսական հայեցակարգի հետ։ Դա իհարկե այդպես չէ, եւ ես հիմա կարող եմ բացատրել, թե ներկայացնել, թե ինչու այդպես չէ, որովհետեւ հնչել են հրապարակային հայտարարություններ, ես ինքս չէի կարող դա հրապարակայնացնել նախկինում, քանի որ ինչ որ առումով կլիներ էթիկայի խախտում, բայց քանի որ հայեցակարգերի հեղինակները իրենք որոշակիորեն բացահայտել են, թե ինչու է նրբությունը, ես կարող եմ արդեն այդ դիտանկյունից անդրադառնալ հարցին։ Դուք տեղյակ եք, որ Ռուսաստանի մեր գործընկերները հայտարարել են, որ իրենց կարծիքով ճիշտ մոտեցումը կլինի այն, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը հետաձգվի անորոշ ժամանակով։ Ինչով է սա հիմնավորվում։ Հիմնավորվում է նրանով, որ այս պահին օբյեկտիվորեն չկա հնարավորություն գտնել մի կարգավիճակ, որը փոխընդունելի կլինի։ Ընդ որում պետք է խոստովանել, որ դա նոր վիճակ չէ, բայց ամեն դեպքում։ Հիմա ինչքանով է Հայաստանի, այսինքն իմաստն էնա, որ կարգավիճակի հարցը հետաձգվի։ Ինչքանով է Հայաստանի Հանրապետության կառավարության քաղաքականությունը համապատասխանում այս տեսլականի հետ։ Ես պիտի ասեմ, որ լիարժեք եւ 100% համապատասխանում, եւ հենց սա է պատճառը, որ Հայաստանի կառավարությունը, ընդ որում մենք շատ քննադատվել ենք դրա համար, պարզապես չենք կարողացել բացահայտել, թե ինչու ենք մենք այդպես վարվում։ Մինչև այժմ եւ շարունակում է բարձրացնել, ի սկզբանե արձանագրելով, որ կա 3 կոմպոնենտ հարցի՝ Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգություն, իրավունքներ եւ կարգավիճակ։ Դուք նկատել եք, որ հետագայում հնթացած մենք կարգավիճակ բառը որպես այսօրվա ամենօրյա լուծման խնդիր փորձել ենք մի կողմ դնել։ Ինչու՞։ Հենց այս տեսլականի վերումով, որովհետև մենք համաձայն ենք եղել, համաձայնվել ենք ռուսաստանցի մեր գործընկերների հետ, որ այդ թեման հիմա չարժե գնալ եւ փորձել լուծել, որովհետև դա կբերի անխուսափելի ճգնաժամի։ Եվ այստեղա, որ
vor ուրախ եմ որ ես կարող եմ հիմա սա ասել ընդ որում այս մոտեցման համար մեզ քննադատում էին այն ժամանակ մարդիկ որոնք հետ այսօր քննադատում են այս մոտեցումը չունենալու համար եւ ես կարծում եմ ես հույս ունեմ ես կարողացա որովհետեւ նուրբա կարողացա ներկայացնել թե ինչի մասին է խնդիրը եւ ավելին ասեմ ինչպես եւ հրապարակային խոստացել էի Երակոմ բանակցությունների ընթացքում ես նաեւ առաջարկել եմ հայկական կողմը արտգործնախարարն է աշխատել այդ ամիջական տեքստի վրա եւ թիմ է աշխատել մենք հետեւական մաքսիմալ ինչքան հնարավոր է միջև են կետը պնդել ենք որ հենց Սոչի Երակոմ հայտարարության ժամանակ հղում կատարվի արդեն հայտնի վերնագիրն է հայտնի բովանդակությունն էլ մասնակի ռուսական առաջարկներին բայց ըստ էության նաև ինչ որ առումով նաև ռուսաստանցի մեր գործընկերների հորդորով փորձել ենք ավելի ճկուն լինել իրավիճակը փակուղային չդարձնելու համար հաջորդ խնդիրը որի մասին հրապարակային ասել էի եւ հետահայաց եմ ուզում ասել որ մենք նաեւ առաջարկեցինք որ հենց Սոչիում տեղում որոշում կայացվի Լեռնային Ղարաբաղում տեղակայված ռուսաստանցի խաղապահների մանդատը երկարացնել տարբերակներ անորոշ ժամանակով 20 տարով 15 տարով 5 տարով եւ այլն պետք է ասեմ որ ինչպես արդեն ակնհայտ է բոլորիդ համար այդ առաջարկը չընդունվեց բայց նաեւ պիտի արձանագրեմ որ իմ ընկալմամբ հարցը դարձավ օրակարգային որի մենք կանդրադառ հարց այսպես թե այնպես օրակարգային է չնայած ես ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հավիրել հետեւյալ փաստի վրա որ նոյեմբերին Երակոմ հայտարարությամբ Լեռնային Ղարաբաղում խաղապահների ներկայության ժամկետը երկարացվում է ինքնաբերաբար այսինքն դա կարող է չերկարացվել միայն եթե կողմերից որևէ մեկը առարկություն ներկայացնի ժամկետը նրանից 6 ամիս առաջ բայց ինչու՞ն է հետևաբար նորությունը նորությունը հետևյալն է որ խաղապահների մանդատը երկարացնել ֆիքսել որ նույնիսկ այդ առարկությունը առարկության ինստիտուտը պետք չի կամ այդ առարկության ինստիտուտը այս պահից հնարավոր հաղթահարել եւ երկարաժամկետ առումով ունենալ խաղապահների ներկայություն այդ առաջարկը մեր առաջարկը այս փուլում չընդունվեց բայց իմ տպավորությամբ դա մի հարց է որը ինչ որ առումով դառնում է օրակարգային եւ ես լիարժեք համաձայն եմ եւ կարծում եմ ակնհայտ է որ Լեռնային Ղարաբաղում կամ Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների եւ անվտանգության երաշխավորման կարեւորագույն գործոնը խաղապահների ներկայությունն է այնտեղ քանի դեռ չեն ստեղծվել հուսալի մեխանիզմներ եւ երաշխիքներ անվտանգության եւ իրավունքների ապահովման։ Ամեն դեպքում, բայց ես ուզում եմ հետեւյալը ասել, որը շատ կարեւոր արձանագրում եմ, որովհետեւ կարող է ելի եմ ասում, քանի որ հարցը շատ շերտեր ունի եւ կարող է տպավորություն ստեղծվել, այլ տպավորություն ստեղծվել, ես ուզում եմ ասել, որ մեր քաղաքականությունը Սոչիից առաջ եւ Սոչիից հետո ոչ մի նույնիսկ նվազագույն փոփոխություն չի կրել, որովհետեւ մեր քաղաքականությունը եղել է դա։ Եղել է դա եւ շատ ուրախ եմ արձանագրել նաեւ որ Սոչիում ըստ էության վերահաստատվեց Պրագայում ձեռք բերված պայմանավորվածությունները, այսինքն ես իմ կողմից վերահաստատեցի, բայց մյուս կողմից այդ պայմանավորվածությունների որևէ հերքում կամ բացառում չեղավ, առնվազն փաստաթղթի մեջ արձանագրված եւ մենք շարունակելու ենք մեր ակտիվ գործունեությունը խաղության օրակարգի իրականացման եւ իրագործման շուրջ ես հիմա չեմ ուզում շատ նրբությունների անդրադառնալ ես կարծում եմ որ սեպտեմբերի 13-ի ագրեսիային եւ նախորդ տարվա մայիսի 12-ի ագրեսիային մենք անդրադարձել ենք բավարար չափով եւ դիրքորոշումները հրապարակային արտահայտել ենք ես չեմ կարծում թե հիմա նորից նույնը կրկնել
առավել եւս որ միջազգային ամենաբարձր հարթակներում այդ դիրքորոշումը արտահայտվել է, ես դա չեմ ուզում կրկնել, բայց ես ուզում եմ մի կարևոր հանգամանքի վրա հրավիրել մեր ուշադրությունը խաղության օրակարգի առաջ մղման եւ տարածաշրջանային մեր հարաբերությունների առումով։ Գործնականում սա առաջին տարին է, 2002 թվականը, երբ Հայաստանի ղեկավար, ես իմիջիալոց ասեմ, վիճակագրորեն չեմ ճշտել, այսպիսի վիճակագրություն նախկինում երբևէ արձանագրվել է թե չէ, բայց ամենայն դեպս սա սովորական վիճակագրություն չէ եւ կարծում եմ արժանի է արձանագրելու։ 2022 թվականը բացառիկ է նրանով, որ Հայաստանի ղեկավարը ուղիղ շփումներ է ունեցել առանց բացառության բոլոր հարևան երկրների ղեկավարների հետ, հեռախոսազրույցներ են եղել, հանդիպումներ են եղել, իհարկե մի մասի հետ շատ, օրինակ երեկ ես աշխատանքային կարծում եմ շատ կարևոր այց ունեցա Իրանի Իսլամական Հանրապետություն եւ այնտեղ արձանագրեցինք Իրանի Իսլամական Հանրապետության հարգարժան նախագահի հետ, որ նախորդ տարվա օգոստոսից հետո մենք 4 անգամ հանդիպում ենք ունեցել, երկկողմ ֆորմատով հանդիպում ենք ունեցել։ Վրաստանի հետ մեր շփումները պարզ են, Ադրբեջանի հետ մեր շփումների մասին գիտեք, եւ շատ կարեւոր եմ համարում, որ ըստ էության մենք այս տարի եւ հեռախոսազրույց եւ հանդիպում ենք ունեցել Թուրքիայի ղեկավարի հետ, սա չափազանց կարեւոր է, եւ ես ուզում եմ ասել, որ իմ կարծիքով, օրինակ, եթե դուք հարցնեք, շատ լավ, հանդիպումը հանդիպում, բայց իրադրության որևէ փոփոխություն մենք ունենք, թե չունենք։ Ես կարծում եմ, որ ունենք իրադրության մի շատ կարևոր փոփոխություն, որը ինքնին խորը եւ շատ գործնական եւ առարկայական արդյունք չէ, բայց ես նաեւ վերլուծելով իրավիճակը, ես հասկացա, որ օրինակ օգոստոս-հոկտեմբեր ամիսներին, օրինակ Թուրքիայի հետ հարաբերություններում մենք կոմունիկացիոն բարդությունները եւ բարդությունները հաղթահարված են։ Ասենք սա կարող է շատ թույլ եւ ոչ էական բան թվալ, բայց հավաստիացնում եմ ձեզ, օրինակ կարծում եմ միշտ եւ բոլոր դեպքերում նախկինում այդ հարցը եղել է հանդիպել, չհանդիպել, խոսել, չխոսել, որը շատ մեծ գործնական նշանակություն է ունեցել այսօր այդ հանգամանքը, այդ բարդությունը ստեյության վերածված է, եւ կարծում եմ ոչ միայն կառավարության մակարդակով, այլեւ հանրության մակարդակով, որը շատ էական է, որովհետեւ կառավարությունը այնուամենայնիվ միշտ հանրային որոշակի ընկալումների համատեքստում է գործում, եւ ըստ էության սա մեծ հաշվով ոչ շատ առարկայական, բայց կարևոր եւ էական փոփոխություն է, եւ մենք հետևական շարունակելու ենք առաջ շարժվել խաղության օրակարգի իրացման ուղղությամբ։ Վերջին իրադարձությունների առումով շատ կարևոր եմ համարում, որ այնուամենայնիվ միջազգային հարթակներում մեզ հաջողվում է այն դիրքորոշումը, որը մենք ունենք 2020 թվականին արձանագրել ենք, որ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջև կա սահման, եւ այդ սահմանը արձանագրված է 1991 թվականի Ալմատի հռչակագրով եւ հարակից փաստաթղթերով։ Կա սահման, որտեղ հասկանում են, սա չափազանց կարևոր նրբություն է, որտեղ եթե չկա սահման, կարելի ասել, որ չկա ագրեսիայի փաստ, այն փաստով, որ եւ Սոչիում եւ Պրագայում արձանագրվել է սահմանի առկայությունը, ուրեմն դրանով ինքնին արձանագրվել է ագրեսիայի փաստը, սրանից բխող միջազգային արձագանքներով, օրինակ Պրագայում, Պրագայի արդյունքներով դիտորդների, Եվրամիության դիտորդների գործողումը Հայաստան հնարավոր դարձավ
միայն դրանից հետո, երբ որ արձանագրվեց 91 թվականի սահմանը, որտեղ եթե չլներ 91 թվականի սահմանը, եվրոպացիների մոտ հարց էր ծագելու, գալու ենք ինչը դիտենք, եթե մենք չունենք բազային տվյալը, ո՞նց ենք որոշելու, ով որտեղ է կանգնած, ինչքանով է ճիշտ կանգնած, ինչքանով սխալ։ Ես նկատի ունեմ, եւ նաեւ ուզում եմ այս առումով պիտի ասեմ, որ ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնել մեր հանրությանը, որովհետև ակնհայտ է, որ մենք հիմա մեր հանրության հետ գտնվում ենք նույն ալիքի վրա, թե մենք ուր ենք շարժվում, ինչ խնդիր ենք դրել մեր առաջ և ինչ քայլերով պետք է իրականացնենք այդ խնդիրը, կյանքի կոչենք։ Հարգելի գործընկերներ, շարունակելով ինստիտուցիոնալ բարեփոխումների թեման, պիտի ասեմ, որ 2023 թվականին մեզ սպասում են երկու կարևոր կառուցվածքային ինստիտուցիոնալ փոփոխություններ. Առաջինը ներքին գործերի նախարարության ստեղծումը և երկրորդը արտաքին հետախուզական ծառայության ստեղծումը. Երկու օրենսդրական փաթեթներն են, առաջիկայում կընդունվեն կառավարության կողմից և կուղարկվեն ազգային ժողով, ես հույս ունեմ և աջակցություն եմ ակնկալում, իհարկե արտաքին հետախուզական ծառայության ստեղծումը չափազանց կարևոր եմ համարում, բայց նաև ուզում եմ ասել, որ մեր բազմաթիվ քննարկումների արդյունքում եկել ենք հետևյալ եզրակայության, որ արտաքին հետախուզական ծառայության գործունեությունը ինքը ստանդարտ մեր պետական կառավարչական հիմնարկների գործունեության տրամաբանության մեջ պիտի չլինի, հակառակ դեպքում ինքը իր իմաստը կկորցնի։ Եվ այստեղ գաղտնիության էլեմենտները գուցե ավելի շատ թվան, և դա ընդամենը ինստիտուտի կայացման նպատակադրումով է արված, և խնդրում եմ նաև ձեր ըմբռնումը և աջակցությունը այս մոտեցման նկատմամբ։ Իհարկե ներքին գործերի նախարարության ստեղծման հարցը բազմիցս հրապարակային քննարկվել է, նաև եթե չեմ սխալվում ազգային ժողովում է այդ թեմայով լսումներ եղել, և մենք այդտեղ էլ համոզված ենք, որ շատ կարևոր բարեփոխում ենք իրականացնում։ Իհարկե զուգահեռաբար տեղի ունենում Հայաստանում բարեկային ոստիկանության ներդրումը, որը արդեն իսկ պիտի ասենք այդ նոր ստանդարտ, ոստիկանական ծառայության նոր ստանդարտ սահմանելու առաջին քայլն է, բայց ես նաև ուզում եմ ասել, որ նույն բարեկային ոստիկանության աշխատանքի որակի նկատմամբ մեր պահանջները նաև պետք է շարունակաբար ավելանան, որովհետև այո, մենք ստեղծեցինք, տեսանք, գողունակությամբ արձանագրեցինք դրական փոփոխությունները, բայց այդ էլ պետք է մենք հասկանանք, որ դա կենթանի պրոցես է, և այն աշխատանքի որակը, որ օրինակ 2021 թվականին ընդունելի է, ասենք բարեկի աշխատանքի որակը, 2024 թվականին կարող է այլևս ընդունելի չլինել, որովհետև մենք անգամով ավելի որակյալ աշխատանք կարող ենք արձանագրել։ Հարգելի գործընկերներ, ես ամփոփելով ուզում եմ անդրադառնալ նաև մարտահրավերներին, որովհետև շատ լավ է, որ մենք այսօր այս տարին վստահաբար երկրի ստնտեսական աճով ենք ամփոփելու և հաղթահարելու ենք ըստ էության այն բարձր աճի, այն բացը, որ մենք ունեցել ենք 2020 թվականին, բայց սա պատմության միայն մի մասն է, որովհետև մենք նպատակադրում ունենք նաև 2023 թվականին առնվազն 7% տնտեսական աճ ապահովել, բայց սա ավելի դժվար է, որովհետև 7% աճը պետք է ապահովել 14% աճի վրա, և այստեղ է հիմնական խնդիրը, բայց ես դա համարում եմ լուծելի խնդիր, և ընդ որում տեսեք, էլի կառավարության մեծագույն դերը պետք է լինի հետևյալը. չխանգարել տնտեսությանը, որպեսզի նա աճ ապահովի։ Ընդ որում այս տեսական թեզը գործնականում անթատ իրագործվում է։ Ուրեմն 2018 թվականից ես նախկինում ավելի ուշադիր չեմ եղել, գուցե նախկինում էլ այդպես,
Եթե ուշադրություն դարձրեք, օրինակ իրական աճը միշտ ավելին է եղել, թերևս միայն 20 տիվն է բացառություն եղել, քան մեր պետական մարմինները կանխատեսում են։ Եվ նույնիսկ միջազգային կազմակերպությունների կանխատեսումները մենք եւ 19 թվականին եւ 21 թվականին, առավելյոս 22 թվականին գերազանցել են։ Դա ինչի՞ց է, որովհետեւ Ելի եմ ասում, կառավարության դիրքորոշումը երբեք չի եղել մեր կառավարության, որ մենք պետք է գնանք աճ ապահովենք, աճը պետք է ապահովի մասնավոր հատվածը, մենք պետք է ստեղծենք դրա համար բոլոր պայմանները, բայց ես այստեղ էլ ուզում եմ մտածել, որ մենք խնդիրներ ունենք, խնդիրներ ունենք այս ոլորտում, մասնավորապես մենք նախ պիտի արձանագրեմ, որ մենք 2023 թվականի բյուջեում կապիտալ ծախսելի աննախադեպ ցուցանիշ ունենք 558 միլիարդ դրամ, որը 2018 թվականի նկատմամբ քառապատկվել է, 4 անգամ ավելացել է մեր կապիտալ ծախսերը։ Իհարկե, այստեղ կան որոշակի առանձնահատկություններ, բայց ես ուզում եմ նաև ասել, որ մենք այսօր արդեն տեսնում ենք, որ մասնավոր հատվածը գերբեռնված է, եւ մասնավոր հատվածում մենք խնդիրներ ունենք, մենք մտավախություններ ունենք, որ ճանապարհների շինարարության դպրոցների, մանկապարտեզների եւ այլ պետական ծրագրերի շինարարության մեջ կարող ենք ունենալ պրոբլեմներ, ինչու, որովհետեւ կարող են շինարարական կազմակերպությունները չհասցնել պետության պատվերները կատարել։ Ավելին, մենք հիմա շատ խորը ինստիտուցիոնալ պրոբլեմների առաջ ենք կանգնում, որովհետև պարզվում է, որ 14% շինարարության աճը բավարար է, որպեսզի մեր երկրում օրինակ ցեմենտի, քարի, այլ շինանյութի դեֆիցիտ արձանագրվի։ Եվ սա, գիտեք, սա այստեղ էլ ինստիտուցիոնալ պրոբլեմի խնդիր կա, որովհետև ես հիշում եմ մեր բանավեճերը այն մասին, որ օրինակ ցեմենտի արտադրության ոլորտում պետք է որոշակի արտոնություններ սահմանել, հնարավորություններ տալ եւ այլն եւ այլն, բայց հետո պարզվեց, ես ես վերջերս ինձ համար շատ զարմանալի ձևով պարզեցի, որ այն ընկերությունները, որոնք կամ այն ընկերությունը կամ նրանց մի մասը, որոնց մենք ժամանակին օգնել ենք, հնարավորություններ ենք ստեղծել, արտոնություններ ենք ստեղծել, որպեսզի նրանք ապրեն, զարգանան, այս ցեմենտի դեֆիցիտի շրջանում իրենք շարունակել են ապրել իրենց սովորական կյանքով, երբ որ ակնկալում են, որ կառավարությունը այլ իրաց պետք է օգնի։ Այն պայմաններում, երբ որ շուկան հստակ ցեմենտի պահանջարկ ունի։ Եվ այստեղ ես ուզում եմ վերադառնալ, որ մենք այդ արտոնություններ տալիս պետքա շատ զգուշ լինենք, որտեվ երբեմն սա այն դեպքն է, որ ես օրինակ իհարկե պիտի վերլուծվի, ես չեմ ուզում վերջնական հետևություններ անել, բայց ելի եմ ասում, մենք պետք է աջակցենք առողջացմանը եւ զարգացմանը, մենք չպետք է, այսպես ասած, տնտեսությունում պալիատիվ քաղաքականություն վարելը, իմ կարծիքով դա ահավոր բան է, որը միայն վնասաբերում, այսինքն մենք օգնենք ընկերություններին, որպեսզի իրենք ուղղակի գործի գնան գան եւ տնտեսությանը անհրաժեշտ արդյունք չապահովեն, դա իմ կարծիքով մի քաղաքականություն է, որը մենք պետք է, որից մենք պետք է հրաժարվենք։ Եվ նաեւ այն նույն խնդիրները կա, տեսեք, այսօր օրինակ, երբ որ մենք ուզում ենք տեղական արտադրության, ասենք քարերի օգտագործումը պետական ծրագրերում ավելացնել, որը եւ որակի հարցելուցում եւ տնտեսության հարցելուցում բազում է քարերի երկիր Հայաստանում, քար չկա։ Հասկանում եք, սա արդեն աբսուրդ իրավիճակ է եւ պատճառը էլի նույնն է։ Պատճառը էլի նույնն է, երբ որ մենք ունեցել ենք իրավիճակներ, երբ որ հանքերը բաժանվել են, մեջ-մեջ են արվել, առանց պատշաճ ձևակերպումների, հետո բնականաբար տնտեսական բանաձև չի դրվել հիմքում, կարճ ասած տնտեսական հայտնի պրոբլեմները, որ ես իմ խոսքի առաջին մասում ասացի, որ մենք մեծապես հաղթահարել ենք, բայց այդ պրոբլեմները միջև այսօր կան, գոյություն ունեն, եւ մենք պետք է քաղաքականությունը մեր վարենք հետեւական այդ խնդիրները լուծելու համար։ Ես խնդիրը տեսնում եմ այսպես, որ 2023 թվականին
Այո, մենք պետք է գնանք այդ ճանապարհով եւ ապահովենք 7% տնտեսական աճ, ապահովենք կայունություն Հայաստանի Հանրապետության շուրջ, անվտանգության հնարավորինս բարձր մակարդակ եւ պետության ինստիտուցիոնալ զարգացման շարունակականությունը ապահովենք։ Մեր մեծագույն կարևոր խնդիրներից մեկը, որի հետ կապված մենք շատ մեծ անելիքներ ունենք, դա ժողովրդագրական ոլորտում մեր քաղաքականությունն է։ Մենք այդ ուղղությամբ իհարկե որոշումներ կայացնում ենք եւ հույս ունենք, որ այդ որոշումները կբերեն կոնկրետ արդյունքների եւ Հայաստանը ժողովրդագրական վտանգավոր շեմերը կհաղթահարի։ Դուք գիտեք, որ երրորդ եւ յուրաքանչյուր հաջորդ երեխայի ծննդյան պարագայում աջակցության ծրագիրն է գործում, բնակարանի ձեռքբերման ծրագրեր են գործում, այլ ծրագրեր են գործում եւ մենք պիտի պայմաններ ապահովենք, որպեսզի յուրաքանչյուր ընտանիք, առավել եւս երիտասարդ ընտանիքները տրամադրվեն Հայաստանի Հանրապետությունում խաղաղ, բարեկեցիկ կյանքի եւ իրենց ընտանիքի պլանավորումը մաքսիմալ համընկնի պետության ռազմավարական պլանավորման եւ հեռանկարի հետ, այն առումով, որ մենք բոլորս վստահ լինենք, որ ունենալու ենք խաղաղ, ազատ, երջանիկ եւ զարգացած Հայաստան։ Շնորհակալ եմ։